Քրիստոս հարյավ իմեռելոց։ Օրնյալ է հարությունը Քրիստոսի։ Սադիկ կամ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոն։ Քրիստոնյա եկեղեցիների, այդ թվում նաև հայ առաքելական եկեղեցու հնագույն և գլխավոր տոնը, 5 տաղավար տոներից մեկը։ Սկիզբ է առնում հրեաների կողմից նշվող Պասեկ տոնից, որի ժամանակ ըստ քրիստոնեական դավանանքի առաջին դարում Երուսաղեմում խաչվել և հարություն է առել Հիսուս Քրիստոսը։ Ինչու եք ողջին մեռելների մեջ փնտրում։ Նա այստեղ չէ, այլ հարություն է առել։ Հիշեք, թե նա ինչ էր ասում, երբ Գալիլեայում էր. «Մարդու որդին պիտի մեղավոր մարդկանց ձեռքը մատնվի, խաչվի և երրորդ օրը հարություն առնի»։ Սատիկը շարժական տոն է, այսինքն յուրաքանչյուր տարի նրա նշման օրը փոխվում է։ Հայ առաքելական եկեղեցին այն նշում է Գարնան գիշերահավասարին հաջորդող լուսնի լրման առաջին կիրակի օրը։ Հայաստանում Սատիկը ամենասիրելի տոներից մեկն է։ Այս տարի այն նշվում է մարտի 31-ին։ Եկեղեցիներում ժամերգություն է տեղի ունենում և պատարագ մատուցվում բուն զատկական կիրակի օրը։ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Իսկ քաղաքացիները այն տոնում են հավքիթ ներկելով հավքթախաղերով։ Գնալով տոնն ավելի սիրելի է դառնում ու ավելի ճողնշվում։ Ինչպես են տոնին պատրաստվում Երևանում և ինչ խորհրդային կրում, պարզել ենք քաղաքացիներից։ Ուրախ տրամադրությամբ ընտանիքով ենք նշում։ Ինչպես բոլորը երևի։ Զատիկի խորհուրդը դա Հիսուս Քրիստոսի հրաշափառ վերածնունդն է, որը ինձ թվում է պետք է ազգովի ապրենք։ Աստվածային տոն է ու յուրաքանչյուր հայ մարդ ինձ թվում է պետք է իր ավանդույթը պահպանի ու ըստ ավանդույթի համապատասխան պատշաճ ձևով այդ ամենը կատարի, կարմիր ձևերով, որպես Հիսուսի արյուն, որպես Հիսուսի, չգիտեմ, մենք քրիստոնյա ազգ ենք ու մեր ավանդույթների համապատասխան։ Եկեղեցական տոնա մեծ խորհուրդ ունի, ճիշտ այն չեմ կարող տենց լավ բացատրել, բայց միշտ էլ փոքր վաղտվանից սիրել ենք այդ տոնը։ Շատ ուրախ տոն է, շատ հաճելի տոն է, պատրաստվում ենք։ Ինչն է ձեզ համար կարևոր Սատիկում։ Սատիկում հիմնականում մարդ ավելի մաքրվում է, ավելի, ոնց որ ասած, ինչ ասեմ, ուրախ տոն է, այդքան բան։ Տոնը Հիսուսի գալև։ Ընտանիքիս հետ եմ, ես տաշիրից եկել եմ հասել Երևան, որ իրանց հետ նշեմ։ Հոգևոր առումով ենք ավելի շատ նշում, այս տարի նույնիսկ պայմանավորվել ենք, որ աղջկաս ընտանիքը և մենք տղաս բոլորով միասին նշենք, որպեսզի երեխաներն էլ հասկանան, թե ինչ միջոց առում է դա։ Իրենց բացատրում ենք, որ Քրիստոս ասել ես այն մարմինն է, արյունը գինին արյուն է, և բացատրում ենք, որ Քրիստոսը մահացավ, հետո վերածնվեց։ Ամենակարևոր բանը ինձ թվում է դա է, որ երեխաները հասկանան, որ մահից հետո կյանք կա։ Եթե մարդ ինչի համար, ասեմ, որովհետև մարդը եթե մտածում է, որ երկրորդ կյանքի հնարավորությունն է, արդեն ինքը այս կյանքում իրեն ավելի լավ է պահում, բարի գործեր է կատարում, չարից հեռու է աշխատում մնա։ Ինձ թվում է դա բավականին պահում է։ Եթե բոլոր մարդիկ այդպես մտածեին, հիմա պատերազմներ երևի թե չէր լինում։ Տարի տարվա վրա ավելի շատ են գնումներ կատարում, ավելի գեղեցիկ, ավելի արտահայտիչ, հիմա տեսականին ավելի շատ է, ավելի բազմազան է։ Պատերազմից հետո ժողովուրդը կամաց-կամաց վերականգնվում են երևի ու փորձում են ավելի լավ նշել, դե իսկ ճոխնշել է դի ամեն մարդու հնարավորության հետ կապված։ Ձու ենք ներկում, հետո իհարկե առաջինի հերթին դա վերաբերմունք է մարդկային, երբ որ հոգին ծաղկում արդեն կամ վերապրում է։ Սեղանգը թելի ճշնարսար անում ենք, բայց մինիմալի մեջ անպայման ծորեն ենք աճեցնում, որպես առատության նշան, դե ձում պարտադիր ներկում եմ, որ պարտադիր սոխի կլեպով, ոչ, արհեստական բաներ չեմ սիրում, այո, գինին, ինչպես սովորական չամիչով փլավը։ Շատ մի ճոխություններ չենք մեզի ստիպում, նորմալ պատրաստվում ենք նշելու։ Ներկած ձվերով, իրա պսակներով, ծորեն ենք ցանել կանանչը, պարտադիր գեղեցիկ կդնենք ու միասին կնստենք, կվայելենք։ Կարող ես մինիմալի մեջ էլ տեղավորվել,
ասենք քո ֆինանսի մեջ տեղավորվել, ձու պարտադիրա ներկել, կանանչի տապակել եւ փլավա։ Տեր նորնի ձեզ եւ պահպանի։ Ողջ զորությունը տրված է ինձ երկնքում եւ երկրի վրա։ Ուրեմն գնացեք եւ ուսուցանեք բոլոր ազգերին, նրանց մկրտելով հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։